Դեռ տարիներ առաջ, երբ դերասանուհի Ռոմելա Սարգսյանն ու դերասան Գևորգ Գրիգորյանը սկսեցին համատեղ նկարահանվել մի քանի նախագծերում, խոսակցություններ սկսվեցին, որ դերասանական զույգի միջև իրական կյանքում է սիրավեպ սկսել։ Ու չնայած այդ հանգամանքին լուրերը երկար ժամանակ չէին հաստատվում։ Քանի որ այդ ժամանակ Ռոմելան ամուսնացած էր դերասան Աշոտ Պողոսյանի հետ, Գևորգ Գրիգորյանը նույնպես սիրելի ուներ, սակայն ժամանակի ընթացքում խոսակցությունները ոչ թե մարեցին, այլ հակառակը՝ ավելի մեծ թափ ստացան։ Դրանից հետո հայտնի դարձավ, որ Ռոմելա Սարգսյանն ու ամուսինը բաժանվել են։ Այս նորությունը առավել սրեց խոսակցությունները Ռոմելայի ու Գևորգի սիրավեպի մասին։ Եվ ի վերջո, տեսնելով, որ հերքելը այլևս անիմաստ է, զույգը հաստատեց իր սիրավեպի մասին լուրը համատեղ հրապարակումների ու ջերմ գրառումների միջոցով։ Հանրության կողմից էլ թեմայի վերաբերյալ շատ էին թե դրական մեկնաբանությունները, թե քննադատությունները։ Կային նաև այնպիսիք, ովքեր նշում էին, որ սիրավեպը երկար կյանք չի ունենալու, և կարծես թե նրանք չէին սխալվում։ Star News-ի աչքից չի վրիպել, որ Ռոմելա Սարգսյանը հեռացրել է Գևորգի մասնակցությամբ լուսանկարների մեծ մասը։ Համացանցում էլ սկսել են լուրեր պտտվել, որ զույգը բաժանվել է։ Ռոմելայի նման վարքագիծը թույլ է տալիս մտածել, որ գուցե այդ խոսակցությունները ճիշտ են։ Ոչ Ռոմելան և ոչ էլ Գևորգը թեմայի վերաբերյալ դեռևս մեկնաբանությամբ հանդես չեն եկել։ Սակայն նրանց բաժանման մասին խոսակցությունները շարունակում են տարածվել։